Պարոն վարչապետ, 52 և 51-ը կապակցված են ընդհանուր բովանդակային առումով ասեմ։ Հարցը վերաբերում է հսկիչ դրամարկային մեքենաների ազատականացմանը։ Մենք բազմաթիվ առիթներ ենք ունեցել ասելու հանրությանը, որ ազատականացումը, որ նա մեկնարկել է 18 թվականի հոկտեմբերից սկսած, կան կազմակերպություններ, որոնք արդեն իրական որոշակի գործընթացներ են իրականացրել և նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ պատրաստ են հսկիչ դրամարկային մեքենաների առաջի խմբականակները բերեն, բայց կա մի խնդիր տեխնիկական, որը կառավարության որոշմամբ սահմանված է, այն պայմանները, վավերապայմանները, որ պարտադիր պետք է լինի, հսկիչ դրամարկային մեքենաները պետք է ունենան նաև պոստերմինալի ֆունկցիա, և այդ ֆունկցիան բանկերի հետ աշխատելու համար բավականին երկար ժամանակ է պահանջում։ Մենք առաջարկում ենք փոփոխությամբ սահմանել հետևյալը, որ Պետական Եկամուտների Կոմիտեն, եթե բոլոր մնացած վավերապայմանները կամ պարտադիր պահանջները տեխնիկական բավարարված են, պոստերմինալի ֆունկցիան ընդունվում է, որ հսկիչ դրամարկային մեքենան համապատասխանում է տեխնիկական պայմաններին, պայմանով, որ պոստերմինալի ֆունկցիան 6 ամսվա ընթացքում պետք է ևս ակտիվացվի։ Սրանով մենք հնարավորություն կտանք, որ ազատականացման գործընթացում ներգրաված տնտեսահորողները օր առաջ կարողանան մատակարել հսկիչ դրամարկային մեքենաները։ Շատ լավ, պարոն Անան, բայց այս հարցի համատեքստում երկու նրբություն կա, որոնց հետ կապված պետք է հասկանանք։ Նախ առաջինը, ինչքանով է դա համապատասխանում կանխիկի շրջանառությունը կրճատելու և ի վերջո ռազմավարական հեռանկարում կանխիկի շրջանառությունը վերացնելու մեր նպատակադրմանը, ճիշտ ասել, խոսքը 6 ամսվա մասին է, բայց այնուամենայնիվ այս ուղերձի հետ կապված խնդիր պետք է չունենանք։ Երկրորդը պետք է խոստովանենք, որ ՀԴՄ-ների ոլորտում մենք ըստ էության խնդիր ենք ստեղծել, որովհետև այն պրոբլեմը, որ երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում քննարկվում էր, որ այդ ՀԴՄ-ների ներմուծում և այլն պետք է պետական մենաշնոր չլինի և պետք է շուկան ազատականացվի, մենք ըստ էության այդտեղ շուկան ազատականացրեցինք, ինչի արդյունքում առաջացավ ՀԴՄ-ների դեֆիցիտ, և ես կուզենայի, որ մենք նաև այս թեմայով հանրությանը տեղեկատվություն տանք, որ ըստ էության ես չգիտեմ ձեր, դուք հիմա հիշում եք անգիր այդ վիճակագրությունը, որ մենք այն ժամանակ, երբ որ այդ որոշումը կայացնում էինք, դեռևս Պետեկամուտների Կոմիտեի տրամադրության տակ կար այդ պահին գոյություն ունեցող հայտերը առնվազն 3 անգամ գերազանցող, ճիշտ եմ հիշում, պարոն Անանյան, գերազանցող թվով հաշմիշ դրամարկային մեքենա, հսկիչ դրամարկային մեքենա, և փաստորեն այդ ժամանակ դրանից հետո ուղղակի տեմպերը դրա պահանջարկի անկանխատեսելիորեն աճեցին, ինչը մի կողմից լավ նշան էր, որովհետև մի կողմից կամ նշանակում է գործարար ակտիվություն կամ ստվերի կրճատում, երկուսն էլ լավ էր, բայց փաստն է նա, որ մեր ունեցած ՀԴՄ-ները շատ արագ սպառվեցին, նաև կապված նրա հետ, որ մենք գները էականորեն իջեցրեցինք, և հետո խնդիր, բայց առաջացավ շուկայում դեֆիցիտ, և փաստորեն մասնավոր հատվածը մինչև հիմա այդ դեֆիցիտը չի կարողանում լրացնել։ Ես ճիշտ ասացի ամեն ինչ, պարոն Անանյան, ճիշտ եմ հիշում թվաբանությունը։ Թվաբանությունը ընդհանրապես ճիշտ է հիշում, կառավարության որոշումները ընդունվեցին 19 թվականի մայիսին, ընդունման պահին, այսինքն դեֆակտո, երբ որ ազատականացման գործընթացը նաև իրավական ակտերով ամրագրվեց, մենք ունեինք շուրջ 4000 հսկիչ դրամարկային մեքենայի հայտ, բայց ունեինք 13500 հսկիչ դրամարկային մեքենայի մնացորդ։ Մենք այժմ հսկիչ դրամարկային մեքենաների պոակը Պետական Եկամուտների Կոմիտեի նոյեմբերի 1-ից իրավական ակտի ուժի մեջ մտնելով պայմանավորված միայն իրավունք ունի սպասարկել սահմանամերձ գոտու տնտեսավարողներին, այն էլ պետք է անվճար տրամադրի հսկիչ դրամարկային մեքենա և անվճար սպասարկում իրականացնի։ Այսօրվա դրությամբ մենք հսկիչ դրամարկային մեքենան պոակը ունի շուրջ 100-110, եթե չեմ սխալվում, հսկիչ դրամարկային մեքենա, բայց պահանջարկը արդեն 10 000-ից ավել է,
հայտ ներկայացրածների քանակը 10,000-ից ավել է։ Բայց մենք վերլուծել ենք այդ պահանջը, ինչի այդպիսի մեծ բան ունեցավ։ Դա ինչ գների իջեցման հետ էր կապված, գործարար ակտիվության հետ էր կապված, ծվերի կրճատման հետ էր կապված, թե բոլորը միասին։ Երեք հիմնական պատճառ, առաջինը իրավական ակտի ուժով, այսինքն 19 թվականի հունվարի 1-ից արդեն նաև փոքր ու միջինի վերջի հարկվճարողների վերջի խումբը եւս պետք է պարտադիր կիրառեր նոր սերնդի հսկիչ դրամարկային մեքենաներ, հետեւաբար նրանք պետք է ձեռք բերեին հսկիչ դրամարկային մեքենաները։ Առաջի հիմնական պատճառը դա է, երկրորդը նոր տտեսավարողների գրանցվելն ու հաշվառվելը, եւ երրորդը նաեւ ստվերից դուրս բերելն էր, ստերից դուրս բերելու հետ կապված պահանջարկի ավելացումներ։ Նաև գործող ընկերությունները իրենց շրջանառություններ եւ գործնական ոլորտները ընդլայնելու պատճառով նաև նոր հսկիչ դրամարկային մեքենաների կարիք առաջացավ։ Թերևս այս բոլորի համախումբներ պատճառը, որ այսպեսի պատկեր ունենք, պարոն։ Շատ լավ, հիմա այդ post-terminal-ի մասը, որ մենք հանում ենք, ըստ էության մյուս բոլոր պարամետրերով այս նոր ՀԴՄ-ները պետք է համապատասխանեն չափանիշներին, post-terminal-ը հետո պետք է ավելացվի, հա։ Դա տեխնիկական պրոբլեմներ չի առաջացնելու մեզ։ Տեխնիկական պրոբլեմ չի առաջացնելու, որովհետև նաև այսօրվա գործող օրենսդրությամբ post-terminal-ի ունենալը պարտադիր է, բայց որոշակի հարկվճարողների խմբի համար, փոքր ու միջին հարկվճարողների համար post-terminal-ի ֆունկցիան կիրառելը պարտադիր չի օրենսդրությամբ։ Մենք կիրառման պարտադիրություն դեռ 100%-ով չենք դրել, որը որ գնում ենք այդ ճանապարհով, բայց բոլորը դեռևս պարտադիր կիրառելու իրավական պահանջ չունեն։ Իսկ երբ ենք դա մենք ունենալու։ Մենք կենտրոնական բանկի հետ պետք է մոնիտորինգի ենթարկենք, տեսնենք, թե ամբողջությամբ այդ պարտադիրը ինչ է նշանակում, նաև պետք է նայենք բիզնեսի սփռվածությունը Հայաստանի ռեգիոններում մեկ։ Դա նշանակում է, որ Հայաստանի նույնիսկ ամենահեռավոր վայրում առևտուր հնարավոր պետք է լինի անել բանկային քարտով, ճիշտ է։ Եվ սա ըստ էության մենք պետք է այս ուղերձը հղենք, եւ սա մեր ռազմավարությունն է, եւ կանխիկի շրջանառությունը կրճատելու եւ ի վերջո կանխիկի շրջանառությունը ընդհանրապես վերացնելու ռազմավարական խնդիր պետք է դնենք մեր առաջ, եւ ընդ որում հիմա պետք է արձանագրենք, որ բանկային քարտերն էլ իրենք արդեն իրենց արդիականությունը ժամանակի ընթացքում կորցնում են, եւ հիմա աշխարհում շատ տարածվում է բջջային հեռախոսների միջոցով, այսինքն բանկային հաշիվը բջջային հեռախոսներին կապելու այդ համակարգը, եւ մարդիկ այդ գործառույթի համար օգտագործում են բջջային հեռախոսները։ Ինձ վերջերս մի պատմություն պատմեցին, որ ես այդ առիթով հաճախ եմ պատմում, այսօր աշխարհում կան երկրներ, որտեղ մուրացկանները նույնիսկ կանխիկ դրամաշրջանառություն չունեն, եւ նրանց մոտ դրված է համապատասխան այդ սարքը եւ QR կոդը եւ անցնողները, որ ուզում են մուրացկանին ինչ որ փոխտա, բջջային հեռախոսով են այդ ամեն ինչը անում։ Այս ամեն ինչը ուզում եմ ասեմ ցույց տալու համար, թե ուր է հասել աշխարհը, եւ մենք պետքա խնդիր դնենք, իհարկե ոչ թե մուրացկաններին էլեկտրոնային ծառայություններ մատուցելու, մեր խնդիրը պետք է լինի, որ մուրացկաններ չլինեն մեր երկրում, բայց կանխիկի շրջանառությունը պետք է ոչ միայն կրճատել, այլև վերացնել, եւ դա կարծում եմ կարևոր է նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում, որպեսզի դրամաշրջանառության հետևելիությունը լինի մաքսիմալ ամենաբարձր աստիճանի։ Համեցեք, մի փոքր դրվագել պարտադիր ուզում եմ հնչեցնել։ Կենտրոնական բանկի հետ մենք նաև աշխատում ենք այն ուղղությամբ, որ բանկային համակարգը, բանկերը պատրաստ լինեն իրենց ծառայությունների վճարները իջեցնելու, իսկ շատ դեպքերում նաև հրաժարվեն ծառայությունների վճարից, ելնելով անկանխիկ շրջանառությունները դեպի բանկային համակարգ ներոսկի հետ։ Սա ևս հանրության մոտ լայն քննարկման առարկա է հանդիսանում, մեզ մեղադրում են շատ բանում, որ մենք կանխիկից անկանխիկ տանելու ճանապարհին կարող է նաև տնտեսավարողներին ծանրաբեռնենք ֆինանսական անհարկի
ծախսերով։ Հետևաբար նաև բանկային համակարգը պատրաստ է, այսօր մենք քննարկում ենք, որ ինքը եւս անկանխիկ շրջանառությունները կանխիկացման եւ այլն այդ ծառայությունների վճարները լինի շատ ավելի խելամիտ, եւ կենտրոնական բանկը նաեւ ունի մոնիտորինգի գործիքակազմ, որը պարբերաբար իրականացնի։ Կներեք, ի՞նչ կանխիկացման մասին է խոսքը։ Եթե ուզում ենք կանխիկացման այդ ծավալները կրճատենք եւ կանխիկը վերացնենք, էլ ինչ է հարցակում, որ կանխիկացման… Եթե պատկերացնեք, մեզ ասում են, որ օրինակ փոքր բիզնես ունեցողը, եթե անկանխիկ վաճառքը իրականացրել, եւ օրինակ ուզում է հետո գնա այդ գումարը ստանա բանկից, ընդեղ կանխիկացման հետ կապված որոշակի ծառայություններ կա, որ բանկը գանձում է, դրա մասին։ Միջանկյալ ժամանակաշրջանի մասին է խոսքը։ Այո, շատ լավ։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցերը, ստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումը ընդունվում է։